գործողությունները եւ գործել անպատժելիորեն։ Այն նույն ներկայումս Բաքվում կեղծ դատավարություններ է անցկացնում ապօրինաբար ձերբակալված հայ քաղաքացիների, ռազմագերիների եւ Լեռնային Ղարաբաղի ղեկավարների դեմ։ Վերջերս այն հայտարարեց Բաքվում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի գրասենյակի փակման մասին։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը հակամարտություն չի փնտրում։ Մենք փնտրում ենք միայն հնարավորություն վերադառնալու մեր հայրենիք այնպիսի պայմաններում, որոնք կապահովեն մեր անվտանգությունը, կպաշտպանեն մեր իրավունքները եւ կապահովեն մեր արժանապատվությունը։ Մենք խորապես հուսով ենք, որ ձերդ գերադասությունը կաջակցի այս բանաձևի ընդունմանը, որը առաջարկում է երկխոսություն եւ միջնորդության հարթակ, որպես Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։